У нас сегодня довольно интересная тема, в которой будут раскрыты самые задаваемые вопросы. Где зародились армяне? Какие народы являются наследниками государства Урарту? Имеется ли в армянах семитская кровь? С чем связан культ богини Анаит? Чтобы получить ответы на все эти вопросы, команда «Антитопора» обратилась к специалисту, кандидату исторических наук, профессору Ереванского государственного университета, старшему научному сотруднику Академии наук Армении и Института востоковедения, армяноведу Артаку Мовсисяну. Предоставляем сейчас вашему вниманию наш с ним разговор. Очень много тем касательно того, и от наших восточных соседей, и от армян тоже, откуда родом протоармяне. То есть с Балкан ли, как это говорит Геродот в своей географии, или все-таки с Балкан были какие-то народы, которые позже влились вот уже в современный армянский народ? Ուրեմն ասեմ, քանի որ ինքը բավական մեծ թեմա է, ես խորհուրդ կտայի հենց նույն ինտերնետում դրված կա հայ ժողովրդի ծագման մասին, ես ունեմ հատուկ դասախոսություն մոտ 1 ժամ տևողությամբ, ես փորձեմ համառոտ ավելի, այսպես հանրամատչելի ձեր ուղիների համար ներկայացնել. Խնդիրը որն է, տեսեք, հայերի ծագման մասին շատ հստակ է, որ հայերը տեղաբնիկ են, ավանդազրույցները հայկական ասում են այն մասին, որ հայերը տեղաբնիկ են, նույնիսկ 18-րդ դարում հայ պատմաբանները Միքայել Չամչյանց եւ մյուսները Աստվածաշնչի եւ հայկական աղբյուրների հիման վրա նույնիսկ ավելի առաջ գնալով պնդում էին, որ Հայաստանը մարդկության բնորանն է, ջրեղեղից հետո մարդկության վերածննդի երկիր է եւ հայերը հենց այդ երկրի, աստվածային երկրի, դրախտի, նոյան տապանի երկրի բնիկ ժողովուրդն են։ Բայց տեսեք, գալիս է 19-րդ դարը եւ ինչ տեղի ունեցավ։ Սեպագրերը Հայաստանից գտնված վերցանեցին հայերենով չէին, ուրարտական տամբիայինական անունը գրող սեպագրերը, եւ այն անունները, որ կարդացին, Արգիշտի, Մենուա, Սարդուրի եւ այլն, դրանք չկային խորենացու մոտ։ Սա կասկած առաջացրեց։ Այսօր իհարկե սա շատ պարզ է հասկանալի, եթե ինչի չկա, բայց 19-րդ դարում կասկած առաջացրեց, մանավանդ որ 19-րդ դարում հնդեվրոպական նախահայրենիքի տեղադրության մասին, այսինքն այն ժողովուրդների նախահայրենիքը, որ այսօր մենք կոչում ենք հնդեվրոպական կամ արիական հեղինակներ կոչում են, հնդեվրոպական նախահայրենիքը պետք է ճշտեցնել որտեղ է գտնվում։ Եվ 19-րդ դարում ավելի այսպես եվրոպական գիտնականների կողմից ընդունված է, որ գտնվերը Եվրոպայի հարավ արևելքում, Բալկաններում։ Ուրեմն մի կողմից հայկական լեռնաշխարից գտնված սեպագիր արձանագրությունները կարդացվեցին ոչ հայերեն, դրանց թագավորները չեն հիշատակում խորենացու մոտ, մյուս կողմից էլ ուրեմն հնդեվրոպաբանությունը, լեզվաբանությունը ասում է, որ այն ժամանակ հնդեվրոպական նախահայրենիքը Եվրոպայում է գտնվել։ Եթե Եվրոպայում է, Բալկաններում է գտնվել, ուրեմն հայերն են պետք է եկած լինեն։ Եվ առաջացավ այդպիսի մի տեսություն, թե իբր հայերը եկել են Բալկաններից, բնակվել են, գրավել են տարածքը հայկական լեռնաշխարհին, ավելի ուշ ստեղծել են իրենց պետությունը։ Չնայած դրան, որ հայտնաբերվում էին արձանագրություններ, ասենք Արմենիա անվան նախնական ձևերը, օրինակ Բեհիստունի արձանագրությունից առաջ մոտ 30-ից ավելի անգամ հիշատակվում են, եւ ամենավաղ հիշատակությունները Քրիստոսից առաջ 24-23-րդ դարեր, ակադի թագավորները Սարգուն ակադացին, Նարամսին եւ ուրիշներ հիշատակում են Արմանի երկիրը, որ Արմենիա անվան հնագույն ձևն է։ Երբ որ առաջ քաշվեց այս հայերի իբրև թե ոչ տեղաբնիկ լինելու եւ որ լինելու տեսակետը, այս Արմենիա անվան, Արարատ անվան հետ կապված, հայ անվան հետ կապված բոլոր տեղեկությունները ասեսին պատահական նմանություն են։ Եթե հայերը ստեղ չեն եղել, ուրեմն այս անունները պատահական չեն, բայց պատահական կարող են լինել 1, 2, 3, բայց տասնյակներով, գուցե 100-ից ավելի արձանագրություն կարելի է ցույց տալ, որտեղ հայ, արմեն եւ արարատ անունները իրենց տարբեր վարիանտներով հիշատակվում են։ Եվ բնականաբար հետո հետվեց այս տեսակետը, հետվեց, որտեղ ցույց տրվեց, որ հնդեվրոպական նախահայրենիքը ոչ թե Բալկաններում է գտնվել, այլ առաջավոր Ասիայի հյուսիսում, ավելի կոնկրետ հայկական լեռնաշխարհ, Կովկասիայի արևելք, Իրանի հյուսիսարևմուտք եւ Միջագետքի հյուսիսային հատված։ Եվ դա այսօր հաստատվում է ոչ միայն լեզվաբանության, հնագիտության տվյալներով, այլև գենետիկ ինժիներիայի տվյալներով, որը DMT-ի, DNA-ի ուսումնասիրության մակարդակի վրա է կատարվում եւ գերճշգրիտ արդյունքներ է ստացվում։
Այսինքն մենք այսօր հստակ կարող ենք ասել, որ հայերը տեղաբնիկ ժողովուրդ են եւ հայերենի առանձնացումը հնդ եվրոպական մայրլեզվից լեզվաբանները գնում են 4000 ամյակի վեր Քրիստոսից առաջ, իսկ գենետիկ ինժեների հետեւյալները 2000 տարի ավելի վաղ, 6000 ամյակ են դնում, այսինքն մեզանից 8000 տարի ավելի վաղ։ Այսինքն այս 8000 տարվա ընթացքում հայ առանձին էթնոսի մասին մենք հստակ այսօր կարող ենք խոսել, հստակ կարող ենք ասել, որ հայերը իրենց պետություն պատմություն ամբողջությամ կերտել են այս լեռնաշխարի տարածքում, որը իդեպ ոչ հայ գիտնականներն են անվանակոչել հայկական լեռնաշխար, իսկ գրավոր աղբյուրներում ամենավաղ շումերական գրավոր աղբյուրներում Քրիստոսից առաջ 28-27-րդ դարերից սկսած հիշատակվում է Արատտա պետությունը, Արատտան Արարատի հնագույն ձևներ շումերական աղբյուրներում վկայված։ Вот еще такой интересный вопрос, как мне кажется. У армян в различные века, в различные годы были более культурные, экономические, даже политические связи с южными своими соседями, с семитскими народами. Можно ли сказать, что индоевропейское начало у армян оно имеется, но и какой-то процент семитской крови тоже не нужно исключать? Тесек, цапнабанакан макардаков воч. Բայց պատմության ընթացքում երբ որ ասում ենք սեմական, պետք է հասկանանք օրինակ նաև ասորիները։ Իհարկե, օրինակ ասորիները ապրել են Հայաստանում, մեր հարավային հարևաններն էին, մենք 4-րդ դարում ասորական գիրգրականություն ենք նաև օգտագործել, եւ հետաքրքիր է, որ ասորի հեղինակների շատ գործեր կան, որ միայն հայերեն են պահպանվել, նաև ասորիներն են հայկական օգտագործել, շփումները եղել են, եւ իհարկե կան նաև հայերի մեջ կարող էին զուրվել որոշ կանացիական ասորիներ, շատ փոքր քանակությամբ կարող էին զուրվել հրեաներ։ Այսօր երբ որ սեմիտական ասում են, մարդիկ վախենում են այդ տերմինից, մենակ հրեական են պատկերացնում, այդպես չի, երբ ի վերջո արաբական հսկայական աշխարհը կար, արամեացիները կային, որոնք Հայաստանի հարավային հարևաններն էին, ծագման առումով մենք մաքուր հնդեվրոպացի ենք, բայց ամեն ժողովուրդ պատմության ընթացքում միշտ շփվում է, միշտ արյուն է վերցնում, միշտ տալիս է, եւ սա բնական է, վերջի շրջանում նույն ԴՆԹ-ի ուսումնասիրության արդյունքները ապշելու բան չէ ցույց տվեցին, նույնիսկ չինական գենետիկայի մեջ 4% հայկական արյուն, որը առաջին հայացքից նույնիսկ շատ զարմանալի է, բայց կարելի է նաև պատմական իրադարձությունների բերումով բացատրել, թե որ ժամանակում ինչ նաև գաղթեր, արտագաղթեր, եւ պատահական չի, հայկական արյունը բավականին շատ տարածված է ուրիշ ժողովուրդների մեջ, ոչ միայն ուրիշ ժողովուրդների արյան որոշակի ներդրում կա։ Մենք բան չենք, Փարիզ չենք քաշել մեր շուրջը, բնական է շփումները կային, բայց ծագումնաբանական առումով մենք սեմական ծագում չունենք, թեպետ հրեական ավանդազրույցը Հովսեփոս Փլավիոսի մոտ պահպանված, ասում են, որ մենք սեմական արամի ժառանգներ ենք, այսինքն ազգակից ենք իրենց, բայց դա պարզ բացատրություն ունի, հին ու միջին դարերում ստեղծված ավանդազրույցներից շատերը հայերին համարում են իրենց ազգակից ժողովուրդ, սա հասկանալի է, որտեղ հին ու միջին դարերում Հայաստանը հզոր պետություն էր, հայերը հզոր ժողովուրդ էին, իսկ հզորի հետ ազգակից լինելը միշտ ցանկալի է, դա շատ ավելի պարզ բացատրություն է, իսկ գոնե գիտական մակարդակով այո։ Ещё учитывая то, что те же ассирийцы, о которых вы упомянули, да, евреи Палестины, арабы Сирии, арменоидные субрасы, мне кажется, все-таки в них тоже есть какое-то индоевропейское начало, благодаря, может быть, тем же армянам или другим индоевропейским народам, нет? Տեսեք, օրինակ այսպիսի կարծիք կա գիտության մեջ, եւ կարծիքի հեղինակը իդեպ հայ չի եղել, Իգոր Ձյականովն էր այսպիսի կարծիք առաջ քաշեց, որ արամեացիները իրենք հնագույն սեպագիր աղբյուրներում կոչվում են ախլամուններ, երբ որ եկան դեպի Հայաստան Քրիստոսից առաջ մոտավորապես 14-րդ դարից սկսած, իրենք սկսում են կոչվել ախլամու արամեացիներ, եւ հետո կոչվում են արամեացիներ, եւ օրինակ Ձյականովը առաջ է քաշում այն տեսակետը, որ Արամ անունը իրենք կարող էին վերցնել հայերից, նույնիսկ էթնիկական անունը, մենք գիտենք, օրինակ ֆրանսիացիների ֆրանկ անունը իրենք գերմանացիներից են վերցրել, նման երևույթները նորմալ է, եւ սրատակ ասենք բնական է, այդ առնչությունները պետք է լինեն, եւ սրատակ ասենք ոչ բարդ, այսօր ես գիտեմ կան շատ ծայրահեղ ասենք քաղաքականացված, միտումնավոր քաղաքականացված այդպիսի մեխանիզմ, բացարձակում բան չկա։ Еще такая часто из обсуждаемых тем – это государство Уран. Вы тоже скользь об этом упомянули. Кто были его жители, на каком языке разговаривали урарту, и можно ли урартов назвать родственными армянам?
ուրեմն սկսենք սրանից, ուրար դու տերմինը ինքը դա ասուրաբաբելական արձանագրություններում Արարատ անվան մի տարբերակն է։ Ինչպես շումերական աղբյուրներում Արարատը կոչվում է Արատտա, Աստվածաշնչում Հայաստանը ինչ կոչվում է Արարատ, այդպես էլ ասուրաբաբելական աղբյուրներում, որովհետև ասուրաբաբելական սեպագրերում կա Ա ու հնչյունափոխությունը։ Տեսեք, Արմե ուրմե, Արբելա ուրբիլու, Արարատ ուրարտում։ Ընդ որում, հետաքրքիր բան ասեմ, Պաղեստինից գտնված Կումրանի քարանձավներում, որտեղից հսկայական քանակության ձեռագիրներ գտնվեցին, առաջին հազարամյակ Քրիստոսից առաջ, այնտեղ Աստվածաշնչի հին տեքստերում Արարատի փոխարեն կար Ուրարատ, այդ Արարատ, Ուրարատ, Ուրարտու, այսինքն նույնիսկ այդ անցման միջանկյալ օղակը կա ֆիքսված։ Այսինքն մենք ունենք Հայաստանի անուններից մեկ, ինչպես Արմենիա, եւ այսօր ասել, որ արմենները մի ժողովուրդ են, հայերը մի ժողովուրդ են, ասենք սոմեխները, վրացները մեզ սոմեխի են ասում, սոմեխները մի ժողովուրդ են, դա աբսուրդ է։ Հիմա տեսեք, ուրեմն ինչ ունենք մենք Ուրարտուի հետ կապված, ինչի հիմա վրա նա Ուրարտուն համարեցին որ հայկական, սեպագրերը ընթերցեցին հայերեն չէր, բայց եկեք չմոռանանք, որ Ուրարտուն օգտագործել է 3 գրային համակարգ, 3 լեզուներով, ասորեստանյան սեպագիրը ասորերեն, տեղական սեպագիրը բիայներեն կամ ուրարտերեն պայմանական անունը ստացած լեզվով, եւ տեղական մեհենագիրը, հիերոգլիֆիկան, որի վերծանության արդյունքները ցույց են տալիս, որ դա հնագույն հայերենն է։ Ընդ որում, սեպագիրը, երկու սեպագիրը ներմուծված են միջագետից, իսկ միակը, որ տեղական է, հիերոգլիֆիկան, եւ ծագում է դեռ հայկական ժայռապատկերներից, հայերենը։ Սա արդեն գրերը նույնպես խոսում են իյոգութ հայկականության։ Կարելի բերել շատ փաստարկներ, օրինակ տեսեք, դիցարանը, երբ որ մենք նայում ենք Ուրարտուի, կլասիկ հնդեվրոպական դիցարան է, 3 գերագույն աստվածներով, երամաս կառուցվածքով, այսինքն որևէ կասկած չկա, որ սա հնդեվրոպական աշխարհի հետ կապ ունի։ Արքաների անունները դեռ շատ վաղուց Մինուա, Մենոսի հետ էին կապվում, Արգիշտի, Արգեստեսի հետ էին կապվում, հնդեվրոպական աշխարհում վկայված։ Հիմա այստեղ կա մի ուրիշ բան, իհարկե կան բազմաթիվ, ասենք, կրիտերիաներ, հա, փաստարկումներ, ինչի, որ դեպքում կարելի է ասել, որ տվյալ պետությունը, ասենք, հայկական է, վրացական է, ռուսական է, կամ չգիտեմ, մոնղոլական, արդյոք դինաստիան բավարար պայմանը, թե չէ, իհարկե չէ, դինաստիան կարող է լինել հայկական, բայց պետությունը չլինել, օրինակ, Բյուզանդիայում հայկական կամ մակեդոնական դինաստիան, որ 867-ին Վասիլ առաջինով դա բարձրացավ, իրեն հայ էին, բայց պետությունը Բյուզանդիան ու հայկական չդարձավ, կամ ասենք արշակունիները, Պարթև արշակունները եկան Հայաստան, իշխեցին, բայց դրանով հասկանալիորեն Հայաստանը չդարձավ Պարթևստան, բազմաթիվ են նման օրինակները։ Հիմա որ դեպքում կարելի ասել, եթե բնակչության մեծագույն մասը, ճնշող մեծամասնությունը հայ էր, կարելի ասել, որ հայկական են, եւ այո, եւ ոչ։ Հիմա տեսեք, որտեղ կարող է Օսմանյան կայսրության արևելյան շրջաններում, չէ՞, արևմտյան Հայաստանում ճնշող մեծամասնությունը հայ էր, բայց պետությունը հայկական չէ։ Երբ որ փորձում են բոլոր այս չափանիշները, կրիտերիաները քննարկել, որն է ամենավճռորոշը, կամ ի պատասխան, վճռորոշը այն, թե տվյալ պետության իշխող խավը որ էթնոսի շահերն է ներկայացնում։ Ասենք Ստալինը վրացի է, բայց ու սովետական միությունը վրացական պետություն չէ, ընդհակառակը Ստալինի ամբողջ ճարերը նայում եք վելիկի ռուսկի նարով, նույնիսկ վելիկա ռուսական, այսպես հասկանալիորեն ինքը գահ է բարձրացել, ինքը պիտի ռուսների շահերին ենթարկվեր նաև։ Այս դեպքում, երբ որ մենք նայում ենք Ուրարտուն, որ էթնոսի շահն է ներկայացնում, իհարկե հայկական, դա առաջին համահայկական, ամբողջ հայկական լեռնաշխարհի եւ հարևան շրջանների ընդգրկած պետությունն է, եւ պատահական չի, որ հենց հայ ժողովրդի վերջնական կազմավորման ավարտը գիտնականների մեծ մասը այսօր դնում է հենց Ուրարտուի ժամանակ, որովհետեւ հայկական ցեղերը շատ են եւ դրանք վերջնական մեկ պետության մեջ միավորվելով ձուլվել, վերջնականորեն ձուլվել են հենց Ուրարտուի ժամանակ։ Եվ եթե լիներ ուրիշ էթնոս, ապա այդ էթնոսը գոնե ինչ-որ մի ձևով հետո կհիշատակվեր։ Ոնց կարող է, ասենք, 7-րդ դարում Ուրարտուն հիշատակվում են, 6-րդ դարում Ուրարտու ուրարտացիներ չկան, եւ բնականաբար չկան, որովհետեւ Ուրարտուն տերմինը ինքը Հայաստանն է, ուրարտացիները նույն հայերն են։ Եվ ես կուզենայի հատուկ նաեւ Ուրարտու տերմինի հետ կապված ասել, ինքս գրել եմ իմ աշխատանքներում շատ, եւ կուզենայի, որ ավելի այսպես հայտնի դառնա, Ուրարտու տերմինը օգտագործվում է մինչեւ 360-ական թվերը, 4-րդ դար, այսինքն բուն բանի թակավորությունից, բիայինի Ուրարտու թակավորության անկումից հետո մոտ 2-300 տարին օգտագործվում է, եւ օգտագործվում է որպես համարժեք
Հայաստան հաստատությանը, ինչպես Բեհիստունյան արձանագրության մեջ 520 թվականին, գիտեք, երեք լեզվով է գրված, չէ՞, պարսկերեն բաժնում կոչվում է Արմինա, Հայաստանը, Էլամերենում կոչվում է Հարմինույա, Բաբելերենում կոչվում է Ուրարտ։ Ասուրերեն եւ Բաբելերեն գրած տեքստերում վերջի անգամ հիշատակվում է Արտաքսերքսես II Աքիմենյան արքայի արձանագրություններում, որը իշխել է մինչեւ 360 թվականը։ Բաբելերեն գրած տեքստերում Հայաստանը կոչվում է Ուրարտու, հայերը կոչվում են Ուրարտացիներ։ Тогда откуда такой тезис пошёл, что из Урартов возникли нахско-кавказские народы, племена? Այստեղ մենք ուրեմն քաղաքականության հետ գործում ենք, շատ ընկծված։ Ասեմ ինչի։ Դեռ 1890-ական թվականներին Նիկոլսկին, որը շատ հայտնի ռուս արևելագետ էր, հրատարակում է Կլինաբրազնին նաթպիսի Զակավկազիա ժողովածուն, եւ եթե դուք նայեք դրա հենց նախաբանը, նախաբանում գրում է, ինչի համար է մեզ ռուսներից համար հետաքրքրում այս սեպագիր արձանագրությունների մշակույթը, որովհետեւ շատ պարզ է գնում, որովհետեւ Ուրարտում ռուսական իմպերիայի տարածքում գոյություն ունեցած առաջին պետությունն է։ Եթե դուք նայեք նույն բանը խորհրդային ժամանակ, սովետական ժամանակ կար, Ուրարտում համարվում էր ուրեմն ԽՍՀՄ տարածքի առաջին պետությունը, ստրկատիրական պետությունը, եւ դրա համար է նաեւ որ ուրիշ ստրկատիրական պետություն չկար Ուրարտուի տարածքում, որ բավական մեծ փողեր տրամադրեցին, պեղումներ կատարեցին հայերի սիրուն աչքերի համար, չի իմանում իհարկե։ Հիմա տեսեք, երբ որ պարզ դարձավ եւ հիշում եք սովետական դասագրքերում ինչ է գրվում, Ուրարտուի հետնորդներն են հայերը, վրացիները, ադրբեջանցիները, ադրբեջանցիները, թուրքերը, որոնց նախները ամենաշատը կարող են համարվել սելջուկ թուրքերը, որ այստեղ եկել են 11-րդ դարում մեր թվարկության, իսկ Ուրարտուն 9-րդ դար մեր թվարկությունից առաջ, այսինքն 2000 տարվա հեռավորության, բայց որովհետև գիտեն, սովետական պետությունը կարոզում էր ինտերնացիոնալիզմ, որ անդրկովկասյան ժողովրդների պետություն էր համարվում, որ ոչ վրացները, ոչ ադրբեջանցները ոչ մի կապ չունեին։ Երբ որ այն տեսությունը, որ հնդեվրոպական հնդեվրոպականությունից պետք է կտրել, այդ մասին նաև խոստովանություններ եղան։ Եվ Բորիս Պյատրովսկին խոստովանել, որ վերևից կենտկոմից իջեցված դիրեկտիվա է եղել, որտեղ դուք եթե նայեք 19-րդ դարավիճ 20-րդ դարասկից, Ուրարտում հնդեվրոպական պետություն է համարվում։ Սովետական ուրարտագիտությունը հրահանգեց տանում Ուրարտուն կտրել հնդեվրոպական աշխարհից։ Բնականաբար, եթե հնդեվրոպական աշխարհից կտրվում են, մեզ ինձ էլ է կտրվում, բայց մեր տարածքն է, դրա համար ասում են ուրարտերենը մնացել, ուրարտական բարերը մնացել են հայերենի մեջ և նման մեկնաբանություն է։ Հիմա տեսեք, երբ որ արդեն 1960-ական, 70-ական թվականներին մենք տեսնում ենք մի նոր բան է առաջ քաշվում, ռուսական պետության հետ կապը ավելի պետք է խորացնել, որտեղ եթե հնդեվրոպականը, սա միայն հայկական է, իսկ հայերը ի վերջո ռուսական կայսրության հետ գործ են ունեցել 1801-ից հետո միայն, եւ պետք էր ավելի խորացնել դեպի հյուսիս, եւ այստեղ առաջ եկավ այդ հյուսիս-կովկասյան, արևելահյուսիս-կովկասյան, նախո-դաղստանյան լեզուների այդ ազգացությունը, որը ես պիտի ասեմ, որ հենց ամենասկզբից 60-ական թվականներից շատ խիստ քննադատվել է, եւ օրինակ Ջարուկյան մեր լավագույն լեզվաբաններից էր, եւ գերմանացի գիտնական լեզվաբանական դպրոցի կողմից ուղղակի քարը քարի վրա թողեցին, էլի պատվեր էր ստացված վերևից, ցավոք սրտի Ուրարտուի պատմությունը, երբ որ մենք ուսումնասիրում ենք, մենք տեսնում ենք, որ ավելի շատ այնտեղ քաղաքական պատվերներն են դեր խաղացել, քան թե զուտ մաքուր գիտությունը։ Մենք հիմա աշխատում ենք Ուրարտուի մասին մի դոկումենտալ ֆիլմի վրա, հուսով եմ, որ մինչև տարի վերջ պատրաստ կլինի, եւ դա ֆիլմը կլինի եւ հայերեն, եւ ռուսերեն, եւ անգլերեն, եւ հուսով եմ, որ մեր հերոսադիտողները նաեւ YouTube-ում առիթ կունենան տեսնելու, եւ շատ հարցերի պատասխաններ, ինքը մեծ ֆիլմ կլինի, երկու մեծ մասամոց, ամեն մասը մոտ 40-50 րոպե։ Мне даже известно, что парочка чеченских историков нынче изучают, это из официальных источников, изучают Грапарт, так как они ищут свои корни именно здесь, где-то в Армении. Ասեմ, ես ինքս տեսել եմ նաեւ քարտեզներ, որտեղ ուրեմն Նախիջևանը իրենք համարում են իրենց քաղաքը, որովհետև իրենց ինքնաբանում են Նողչի, Նողչի դե Ավանը բնակավայրը նշանակում հայերեն, եւ նույնիսկ հան ես էլ Չեչեն հեղինակների գործը կատես, Նողչին էլ իրենք մեկնաբանում են որ Նոյի որդի, Նոյի որդի, իրեն ժողովրդի իրեն կոչում են Նոյի որդի, Նողչի, Նողչի, Նախճավան, սա Նախճավան իրենց քաղաքն է։
Арачак, Кек, Гравек, Нахичевана, Штецер, Конфедерати, Петис. Последний будет такой вопрос. Я понимаю, он глупый, но я еще раз хочу напомнить, что здесь в основном вопросы не от меня. Вопросы от тех, кто об этом пишет, кто об этом часто говорит в интернете. Часто обсуждается культ богини Анаи. Вот если можно о ней в двух словах, часто ее имя связывают там с каким-то, не знаю, сексом, с проституцией. Как она вообще к этому всему была подвязана, этот культ, что это было такое, если это было? Ուրեմն ասեմ, նախ եթե կարդում ենք հենց հայկական աղբյուրներին, հեղինակներին, Անահիտը համարվել է մայրը բոլոր զգաստություններին. Անահիտ հենց ինքը բառացի թարգմանվում է անբից, անարատ. Խնդիրը որն է, հույն հեղինակները, Ստրաբոնը, մյուսները գրում են, որ Անահիտի պաշտամունքը տարածված էր արևելքի գրեթե բոլոր ժողովրդների մոտ, և ներկայացնում են, և ասում են, բայց որ ամենից ավելի շատ նրան սիրում էին հայերը, ներկայացնում են Անահիտի պաշտամունքի հետ կապված այսպիսի մի բան կար, հետերիզմը, որը սրբազան բողոքության դիտական տերմինն է, հա, որ տարվա մեջ կար մի օր, երբ որ գնում էին և ամեն մեկը կարող էր մերձենալ որևէ մեկի հետ, հույն հեղինակները միշտ արևելք գալով փորձել են այսպես ճոխացնել, չափազանցնել, դե ավելի բան դարձնել, հա, զրելիշն է, ավելի հետաքրքրությունը մեծացնել, ուրեմն բանի նկատմամբ, իրենց պատմությունների նկատմամբ, և մենք տեսնում ենք, որ հաճախ չափազանցում են. Ասեմ, որ շատ հետաքրքիր մի բան Անահիտի հետ կապված եղել է և հետագա ժամանակներում շարունակվել է, և դա միայն ու միայն մեծ հարգանք է ներշնչում մեր հին քրմերի նկատմամբ, և ոչ մի կապ չունի սեքսի կամ բորնոկության հետ. Ասեմ, որն է դա, տարվա մեջ միայն մեկ օր, որը Անահիտ Աստվածուհու պաշտամունքի օրն էր, թույլատրվում էր չբեր կանանց, չբեր կանանց միայն, հարաբերություն ունենալ այլ տղամարդու հետ. Տեսեք, մենք 21-րդ դարում ենք ապրում, և այսօր դեռ լրիվ լուծված չի այդ հարցը, չբերության խնդիրը, չէ՞, այնտեղ քրոմոսոմների անհամապատասխանություն և այլն։ Այն ժամանակվա համար, այսինքն այն, որ այսօր անում են ներարկումների ձևով, հա, բժշկական ավելի ձևով, ընդ որում հիմնականում դա արվել է փակ, որպեսզի նաև դեմքերը չտեսնեն, և եթե հղիանում էր այդ կինը, նրանից ծնված երեխան սովորաբար կրում էր անահտատուր կամ աստվածատուր անունը, և երեխան համարվում էր մայր դիցուհու նվերը, և ոչ մեկը իրավունք չուներ այդ կնոջը հանկարծ անբարոյական կամ կողնիկ կոչելու։ Սա բացառիկ մեծ մարդասիրական բան եղել։ Այսօր 21-րդ դարում մենք ինչքան տեսնում ենք, չէ՞, սիրում են, ամուսնանում են, երեխա չունենալու պատճառով բաժանվում է այդ ընտանիքը։ Հին քրմերը մտածել են, որ կարելի է այդ սիրո մայրության, աստվածության պաշտամունքի օրը տալ նման հնարավորություն, և դա մենակ հարգանքի արժանի մի բան է։ Եվ ով որ սրան ինչ-որ անուն կկրցնի, այդ արդեն իրենց խղճը։ Это был востоковед армяновед Артак Мовсисян. Мы благодарим его за время, которое он уделил нам. На сегодня все. До встречи.